Ամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները Ideal System.com.au։ Շնորհակալություն, անձնաժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Առաքելյանը թե առաջին ընթերցմամբ, թե երկրորդ ընթերցմամբ լավագույնս ներկայացրեց օրենքի նախագիծը, այստեղ կարծում եմ մեծ հաշվով հարցեր չեն մնացել, բայց ես նաև վստահ եմ, որ այս օրենքը կօգնի, որպեսզի պետական պահպանության ծառայությունը իր գործառույթները ավելի այսպես հստակ կարողանա կատարել առանց լրացուցիչ խոչընդոտների, որոնք որ առկա են օրենքի բացերի պատճառով, ու ես նաև վստահ եմ, որ մեր հանրությունը ու հասարակությունը շատ բարձր է գնահատում այն ծառայությունը, որը կատարում է պետական պահպանության ծառայությունը, պարոն Առաքելյան, հատկապես այն ֆոնին, որ տարատեսակ խմբավորումներ վերջին շրջանում բացահայտումներ են տեղի ունենում իրավապահ մարմինների կողմից, այս կամ այն պետական պաշտոնյայի կամ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության պետական իշխանության դեմ այս կամ այն պլանավորված ցանցավոր զինված հեղաշրջումների ու ամեն ինչի ֆոնին, այս կոնտեքստում նաև ինձ համար այս բացահայտումների ֆոնին, այս խմբավորումների բացահայտումների ֆոնին, ինձ համար շարունակում է տարակուսելի մնալ մեր ընդդիմադիր գործընկերների կողմից պետական պահպանության ծառայողների ծառայության թիրախավորումը փաստացի, նրանց թվականակի անընդհատ մեջբերումը ու առհասարակ այդ թվականակի հաշվումը, պարոն Մանուկյան, ես օրինակ շատ կուզենայի իմանալ, թե այդ ինչ նկատառումներով եք հաշվել պետական պահպանության ծառայողների թիվը, որտեղ ինչքան հասկանում եմ, այդ ծառայողների թիվը տենց առանձնապես հաշվել, չգիտեմ, իմ մտքով օրինակ երբեք չի անցել, հաշվեմ թե ազգային ժողովում քանի ՊՊՑ ծառայող կա, չգիտեմ, որ գնում եմ կառավարություն, այնտեղ քանիսը կա, որ ինչ-որ միջոցառման եմ գնում, որին նաև վարչապետը պիտի մասնակցի, այդտեղ քանի հոգի կա, պարոն Մանուկյան, ես նորից եմ ասում ու խնդրում եմ մեր ընդդիմադիր քաղաքական գործիչներին, որպեսի դադարեցնեն պետական պահպանության ծառայության թիրախավորումը, որտեղ պետական պահպանության ծառայությունը պաշտպանում է Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունը, եւ դա անում է սահմանադրությամբ եւ օրենքներով սահմանված կարգով, իսկ այն բոլոր խմբավորումները, որոնք այս կամ այն կերպ կփորձեն Հայաստանի Հանրապետությունում պետական իշխանությունը զավթելու զինված կամ հակաօրինական ցանկացած փորձ անել, իրենց պատիժը կրելու են, ու պետական պահպանության ծառայության այս թիրախավորմանը պետք է վերջ տալ։ Շնորհակալություն։